Բարև ձեզ, եթերում երկխոսության լսարան հաղորդաշարի հերթական թողարկումն է, որն իրականացվում է երկխոսություն հանուն ժողովրդավարության ծրագրի շրջանակներում։ Գյումրին աղետի գոտուց մինչև զարգացման գոտի, որ հանգրվանում է քաղաքը 88-ի երկրաշարժից 29 տարի անց, ինչպես եւ ինչ չափով է լուծվել անօթևանության խնդիրը, այս եւ այլ հարցերի շուրջ այսօր կզրուցենք մեր այսօրվա հյուրի հետ, ներկայացնեմ ազգային ժողովի պատգամավոր Ֆելիքս Ցոլակյան։ Բարև ձեզ, պարոն Ցոլակյան, ուրախ եմ ողջունել ձեզ մեր տաղավարում եւ շնորհակալություն այսօրվա զրույցի համար։ 88-ի ավերիչ երկրաշարժից 29 տարի է անցել եւ հանրապետության երկրորդ քաղաքում չնայած բնակարանաշինական շատ ծրագրերի այդուհանդերձ անօթևանությունը մնում է օրակարգային խնդիր։ Ինչ է արվել անցած տարիների ընթացքում եւ ինչ կարելի էր անել, որ չէր արվել։ Համեցեք։ Դուք ձեր խոսքի մեջ ասացիք բազմաթիվ բնակարանաշինական ծրագրեր։ Այո, ծրագրեր եղել են, շատ լուրջ ծրագրեր։ Մեծ քանակությամբ բնակշենքեր են կառուցվել եւ որի արդյունքում մեծ մասը, գերակշիռ մասը ապահովել են բնակարաններով։ Իհարկե մնացել է մի որոշ մաս, բայց այստեղ խնդիրներ շատ կա։ Ասեք, իմ նոր տեղեկություններով այսօրվա դրությամբ Գյումրիում մնացել է մոտ 2900 տնակ, որոնցից 500-ում, ինչպես ճշտել են, էլեկտրականության վարձերի մյուս միջոցով 500-ը ընդհանրապես բնակեցված չէ։ Այն մնացածը, եթե նրանց ենք հաշվում մենակ, որ իրենք անօթևաններ են, այնտեղ էլ խնդիրներ լիքը կան։ Այդ խնդիրները հարկավոր է լուրջ ուսումնասիրել։ Դա քաղաքապետարանի խնդիրն է, եւ որը կարող է արդեն հաշվարկներն անել, ծերի հանձնարարական այսօր վարչապետի կողմից էլ եղավ, քաղաքապետն ինքն էլ ասաց, որ մենք հենց հիմա անում ենք դա, որովհետեւ հասկանան, քանիսն են իսկապես այդ բնածածներից անօթևան։ Որովհետեւ մենք նաև իմանանք, թե ինչ ձևով պետք է այս հարցը ներկայացվի իշխանություններին, որովհետեւ լուծում գտնվի։ Տեսեք, այսպեսի օրինակ ասացին, ասին գնացել ենք տնակ, տնագի տերը չկա, միջեւ գալիս է, ապրում է կողքի շենքում։ Այս տնագն էլ է իրանիկ, տնագում գալիս նկարում է ներողություն, դա գնում է շենքում ապրում։ Ես իհարկե դրանով չեմ մեղադրում այն մարդկանց, որոնք որ իսկապես խնդիր ունեն, սա լուրջ խնդիր է։ Այն մարդիկ, որոնք խնդիր ունեն, դրանց հարկավոր է առանձնացնել այն մարդկանց, որոնք խնդիր չունեն։ Եվ նոր մտածել են մասին, թե ինչ ծրագրի մասին է խոսքը։ Տեսեք, այսօր բազմաթիվ հասարակական կազմակերպությունների, բարեգործական միությունների միջոցով խնդիրներ լուծում է քիչ-քիչ։ Նաև պետության կողմից վերջերս հավաստագրեր տվեցին, չէ՞ նորից մարզպետարանը։ Դրանից առաջ էլ էինք տվել։ Բայց սա վերջնական լուծում չի տալիս խնդրին։ Հիմա հարկավոր է մտածել գտնել այն հիմնական մասսան, այն մարդկանց, որոնք որ իսկապես ունեն խնդիր, եւ այդ խնդրի լուծման հետ կապված նոր մտածել, թե որ ձևով պետք է սրա հարցը լուծել։ Հիմա թե ծրագիր կլինի դա պետական, թե ինչ ծրագիր կլինի, արդեն հետագան ցույց կտա։ Մենք պետք է հասկանանք, որ ինչի այդ գործ ունենք։ Ես այսօր չեմ պատկերացնում, թե քանի մարդու խնդիր կա։ Իրական այս վիճակը չի դա։ Այդ վիճակն է հարկավոր հասկանալ։ Վերադառնալով առհասարակ դուք բավարար գնահատում եք աղետի գոտու վերականգնման աշխատանքները, երբ երկրաշարժից 29 տարի անցել է եւ Գյումրիում տոմիկն ու տոմիկային պայմանները դեռևս վերացված չեն։ Եվ առհասարակ երբ ենք մենք մոռանալու տոմիկ բառը։ Տեսեք, բազմաթիվ խոստումներ են եղել։ Այո։ Հիմա նախնդրական էլ շրջան չի, որ ես նստím, մեծ խոստում ես ավելցնեմ, խոստում չեմ տալիս էլ այդ ես ասում եմ իրական բան, ինչ որ մտածում եմ։ Նախ երկրաշարժից հետո շատ են ասել, մի անգամ էլ ասել։ Սխալ քաղաքականություն վարվեց, այնպես է, որ քաղաքը ծրվեց ըստ։ Քաղաքը երբ պետք է մնար կոմպակտ մի քաղաք, որտեղ ծախսերն են քիչանալու եւ շատ բաներ փոխվելու։ Կարծեմ 11 շինարարական համալիրներ ստեղծվեցին։ Ստեղծվեցին, այստեղ 300 հատ բարձր ինչ կրաններ էին կոչվում այդ բաները։ Բաշինի կրաններ կանազ էին էսերներ, շինարարությունը գնում էր, մեծ շինարարություն էր գնում։ Եվ տեսեք, ստացվեց այս ծերի, Գյումրին ուներ մոտավորապես մենք գիտենք 230,000-ի բնակչություն։ Ավերվել էր 20, եթե չեմ սխալվում, 24 իշքան հազար բնակարան։ Կառուցվել է նույնքան, իշքան որ ավերվել է։ Ես այս պարադոքսը չեմ հասկանում։ Տեսեք, Գյումրին ունի այն ժամանակվանից 2.5 անգամ պակաս բնակչություն։ Պարոն Ցոլակյան, 29 տարի անցել, մեկ ընտանիքը դարձել է 3 ընտանիք։ Ես բան չեմ ասում, ես հենց դա է որ ինձ զարմացնում է։ Տեսեք, եթե խոսենք այդ հայտնի որոշման մասին,
Երբ որ իշկան որ ունեցել էին, այդ կանային տալիս։ Այստեղ դա նախատեսված էր այդ ժամանակվա համար, որպեսզի արագությամբ արվեր, բայց արագությամբ չեղավ, ձգվեց դա, չէ։ Ես հանդիպել եմ ընտանիքի, որը 4 եղբայր են եղել ժամանակ, 4-ն էլ ջահել երեխեք են եղել։ Հիմա մեծացել թորնատեր մարդիկ են, այս մարդիկ։ Ես նրանց տվել են այնքան բնակարան, որքան որ ունեցել են ավերված։ Հիմա այս 4 եղբայրներից մեկին տարի տեղավորել են, դա մյուսները մնացել են դուրս։ Դարել է անօթևան այս մարդը։ Բայց սա պատճառն ինչ եղավ, պատճառն եղավ, որ երկարացավ process-ը, կառուցման process-ը շատ երկար ցկցկվեց։ Եվ տարիները շատ անցավ, որի արդյունքում ունեցանք նաև էս։ Բայց ես նորից կրկնում եմ այն առաջի ասածս։ Կառուցվել է այնքան ինչքան ավերվել է։ 230,000-ից 100-ն է մնացել։ Ամեն մեկին երկու բնակարան պետք է հասածներից մնացածներին։ Ես զարմացած եմ, ես չեմ կարող դա բացատրել, որովհետև դրա անալիզը չգիտեմ, դե արվի երևի հասկացվի, թե ինչ եղել, վերջնաշոր ինչի էս ծավալի ստացվեց։ Պարոն Ցոլակյան, ում մեղքով էր, որ այս 30 տարիների ընթացքում խնդիրը պահպանվում էր։ Բոլորի։ Դե ընդհանրապես անօթևանությունը օբյեկտիվ պատճառների հետևանք էր, բայց այստեղ որը մենք չենք թոթափել, բայց նաև գործ ունենք սուբյեկտիվ գործոնների հետ։ Կարող եք նշել որոնք էին։ Անօթևանության մասով։ Այո։ Ես սուբյեկտիվ մի քիչ ասացի ես, սա սուբյեկտիվ եղել։ Բաժանման հետ կապված։ Քաղաքականությունը։ Այո, քաղաքականությունը սխալ եղել, տեղի ընդունությունից սկսած քաղաքականությունը սխալ եղել։ Եվ այսօր Մարմաշենի դաշտերում թաղամաս կառուցել է, տեսեք ինչքան մնացին դե, որ կառուցեցին կիսատ շենքեր մնացին, բան մնացին, հետագայում դրանք չշարունակվեցին։ Եվ դա քաղաքում է, դա քաղաքում մենք բավականին մեծ տարածքներ ունենք, որ ազատ մնացին։ Դուք գնանք նայենք, քանի տեղ կա, որտեղ կարող են այդ շենքերը կառուցվել եւ ամեն ինչ փակում էր։ Ես չգիտեմ, դա ճարտարապետների խնդիրն է, իրանք էին այդ առաջարկությունն արել։ Իրանք էին բանանում, որ քաղաքը սեյսմիկ կոդում է ակտիվ է։ Ես ժամանակ ստեղ չեմ եղել։ Ես բավականին ասեք այդ բանից տեղյակ չեմ, թե ինչ պատճառ եղավ։ Բայց ես անձամբ իմ կարծիքն եմ ասում, որ իմ կարծիքով պետք է քաղաքը լիներ կոմպակտ, կլոր մի քաղաք, որը կար, որը գոյություն ուներ, որը լավ քաղաք էր։ Եվ այդ քաղաքը, տեսեք, հիմա այդ քաղաքը այդ ձևով կառուցվել, ոնց որ ես եմ ասում։ Այն ժամանակ մենք ունենանք ճանապարհների քիչ ճանապարհներ, քիչ լուսավորության խնդիր, քիչ տրանսպորտային խնդիր։ Եվ այդ բոլորը ծախսեր են, որոնք կարող են այսօր պես մուշ թաղամաս գնալու համար մյուս համար։ Դե բնակիչն է ծախսում, եւ պետությունն է ծախսում։ Ճանապարհ է ծախսում մուշտաղ։ Այստեղ մինչև տեքստիլ սարքել ինչ էր։ Հասարակ բաներ, չէ։ Ու այստեղ մենք կորցրեցինք շատ բան։ Հիմա այսօրվա այս եղած սուղ բյուջեի պայմաններում, որ քաղաքապետ դրան ունի, որ ես համարում եմ սուղ բյուջե, դոտացիայով բանով մոտավորապես 3 միլիարդի մասին է խոսքը դրամի, որը քաղաքի հոգսերը հոգալու համար շատ քիչ գումար է։ Այս քաղաքը հոգսեր շատ ունի։ Համատել մեկ ուրիշի հետ, մի ուրիշ քաղաքի հետ, որը չունի այս հոգսերը, ոնց որ Հայաստանը, եթե չէր ունենան պատերազմական խնդիր, Ղարաբաղի խնդիր, Հայաստանը հոգսերը քիչ էին լինում եւ ամբողջ ծախսում ենք երկրի շենացման վրա, որի արդյունքում մենք բավականին տարիներին շրջապագում, պատերազմական վիճակ, օբյեկտիվ պատճառներ էին, մենք արդեն այսօր խոսում ենք սուբյեկտիվ էր նաև process-ները, որոնք եղել են անմիջապես բանից հետո, բնակչությունից հետո, ես չեմ կարող որևէ մեկին մեղադրել անիրավի, բայց երևի այստեղ շատ բաներ է եղել, էլի, որ սխալ բաներ եղել, այդ սխալ բաները տվել են այս արդյունքը։ Իսկ միգուցե ժողովուրդը այս տարիների ընթացքում կարծում է, որ երբ ժողովուրդը ըմբոստ է, հա, քաղաքը ըմբոստ էր եւ երկրաշարժից հետո ել ավելի չարացած էր այդ տարիների ընթացքում այդ պայմաններում էին ապրում, միգուցե չարացած էր պետական իշխանությունների վրա եւ իր վերաբերմունքը ցույց էր տվել եւ դրա հետևանքով շատ դեպքերում նախագահ չէր այցելում։ Համենայն դեպս գյումրեցիները կարծում են, որ դա դրանից է գալիս։ Դեք ասել հենց այդ ձևով սխալ կլինի, բայց կա ինչ-որ բաներ դեր ասածի մեջ։ Այդ մի հատ խոսք կա ժողովրդական, ասում է բանը ոնց դու ես նայում, ես էլ քեզ եմ նայում, այդ ձևի բան կա։ Հա։ Բայց այստեղ մի քիչ այն չի, որովհետև տեսեք ինչ է կատարվում։ Մարդը գալիս է այստեղ, ընդհանրենք, ղեկավարը եկել է այստեղ, իրան լուրջ առաջարկություններ են անում։ Բնական է, այս մարդը գնալու է լուրջ առաջարկությունները մտածի քննարկի բանալի։ Երբ որ գալիս է, հանդիպում է մի կոշտ վերաբերմունքի եւ դրա մեջ ոչ մի միտք չունեցող բան կա, սա ոչ մի օգուտ չի տալիս։ Ես շատ եմ այդ մասին խոսել, ասել եմ, ժողովուրդ, հանգիստ վերաբերվեք այս բաներին։ Ինչ ավելի
ակուրատնի sense ասեմ։ Որը միշտ չէ որ ճիշտ է, ես նախկինում աշխատելու ժամանակ, հələ այն նախորդ աշխատելու ժամանակ 90-ական թվականներին, 96 թվականին, այն ժամանակ ականատես եմ եղել վերաբերմունքի շատ վատ վերաբերմունքի եւ ղեկավարության նկատմամբ։ Տեսել եմ ինչ ասած։ Նաեւ երկրի ղեկավարը չէր այցելում անգամ դեկտեմբերի 7-ին։ Ասում եմ, այդ վերաբերմունքը շատ էր։ Հիմա տեսեք, վերաբերմունքը փոխված է։ Ամեն ինչ դրական է։ Այստեղ այսօր տեսակ էլի վարչապետն եկել էր, էլի նորից նաև Գյումրիում կատարվող գործերը, որ անում են, զարգացման հետ կապված եւ առաջարկությունները եւ այն քննարկումները, որ անում են, ես տեսնում եմ դրա մեջ շատ դրական բան կա։ Եվ գյումրեցիները չեմ կարծում, որ դա չեն գնահատում եւ վաղը մյուսը չեն ասելու, որ իշքան լսել եմ ծիծաղալով ասում են, այս վարչապետի փողոցն է էսին։ Հիմա սա դրական է։ Դուք նախագահն էր վերջերում այստեղ։ Լավ վերաբերմունք շատ եւ նախագահի կողմից եւ ժողովրդի կողմից շատ նորմալ է, շատ դրական եմ համարում։ Շատ օգտակար բան է սա եւ ժողովրդի համար եւ իշխանությունների համար, այս հարաբերությունները։ Դրանից օգուտ են քաղել։ Հակառակ բարակայում մենք օգուտ չենք ունենում։ Դե պարոն Ցոլակյան, ընդունենք, որ ժողովրդի ըմբոստ հատվածը հիմա արտագաղթել է։ Չէ, Նաեւ դա Հիմի ասել, ինչքան խառն արտագաղթողների բանը, որ շատ բան է, տարբեր է։ Եթե նախկինում գնում էին խոպան, հիմա այդ խոպան գնացողին ավելացել նաև են արտագաղթողը տեղը ճարում գնում է արտագաղթում է։ Տեսեք, արտագաղթի այդ բանը հիմնականում պայմանավորված է 2-3 բանով։ Սուբյեկտիվ եւ օբյեկտիվ պատճառներ կան, օբյեկտիվ պատճառները գիտենք բոլորս թե ինչն են, սուբյեկտիվ էլ կան ստեղ։ Սուբյեկտիվը ամեն ինչի վատ նայելու սուբյեկտիվ բան է։ Մենք ունենք նաև այդ։ Տուն չունի, ապրոս չունի։ Չէ, դրա մասին չի խոսքը։ Տեսեք, մի արտագաղթողները բոլորը տուն չունին, ապրոս չունին։ Էցևեկն է։ Իշքան ունևորներ են անվստահություն չունի իշխանության նկատմամբ։ Կա, ամեն ինչ կա։ Բոլորը խառնում է իրար։ Հիմա չի կարելի ասել, որ մեկը անպայման սոցիալական ծանր վիճակից է գնացել, չէ։ Սոցիալական ծանր վիճակը հիմա Գյումրիում ապրողներն են։ Եթե վերցնեք ամենավատը ապրողները հիմա այստեղ են մնացել, չեն գնացել։ Չեն կարող գնալ։ Այսօր կա, կարող են այլ չկարողանալ, չի դե։ Նորից վերադառնանք 432 որոշմանը եւ իլրում դրա 1402 այն որոշումներին ու դրանց հետևանքներին հիմա ինչպես պետք է փոխհատուցել նրանց, հա, երբ Գյումրիում տասնյակ անօթևաներ իրենց բնակարանային փոխհատուցման, շահառու ճանաչելու իրավունքները մինչեւ այժմ վիճարկում են դատարաններում։ Ինչ վերաբերում է դատարանին, ես ասելիք չունեմ։ Եթե դատարանը հասցեգոց, դատարանն որոշելու է։ Բայց ամեն դեպքում դրա հետևանքները արդյունքում է։ Ես շատ դրա համար միշտ այստեղ իմ աշխատած ժամանակ միշտ դրա համար ես ինքս միջնորդություններ եմ արել, բան եմ արել, որ այդ դատարաններով հարցեց։ Բայց այսօր ես դատարանների ասացի հետ գործ չունեմ։ Դատարաններում դրված է գործը կա դատական process միջև վերջ պետք է ավարտվի։ Այլ բան է, որ սրանցից մարդիկ կան, որ իրենց մեղքով չեն հայտնվել կամ եթե հայտնվել են այդ վիճակում իրանց մեղքի բաժինը մի քիչ մեղմացնել կարելի է, որովհետև միշտ չէ որ իմացել են որ սա այսպես պետք է լինի, բայց օրենքը ասում է որ ընտանիքի մի անդամին են հատկացրել, մյուսները դուրս են մնում։ Հիմա այդ խնդիրն է եւ այդ խնդիրը ես ասեցի ինչից է գալիս։ Խնդիրը գալիս է նրանից, որ այն ժամանակ այդ որոշումը արդիական էր այդ պահի համար։ Եվ որ պահը անցավ արդեն արդիական չէր։ Երևի պիտի որոշում փոխել տային էր ժամանակ։ Երևի պիտի առաջարկությունն է, որը չի արվել, որի պատճառով այս ծերի կուտակումներ եղան։ Եվ այս դեպքում այդ ընտանիքների պարտավորությունները ում վրա է։ Դե ես ասեցի, եթե իշխանության խնդիր է սա, պետք է նաև նայել տեսնել ինչ է մնացել տակը, ինչ պետք է արվի, որովհետեւ այդ հարցը լուծի վերջնական պրծնենք։ Ես երկու ծերով կողմ եմ, որ այս անօթևանների հարցը եկուց լուծվի, ոչ թե մյուսօր։ Հասկանում եք, վաղը լուծվի, ոչ թե մյուսօր էլ չմնա։ Բայց դրա համար պետք է օբյեկտիվ են բոլոր ցուցանիշները նայել, տեսնել ինչ կա ստեղ, քանիսն են մնացել։ Այդ քանիսին է օբյեկտիվորեն համարում, այդ քանիսն է դրանցից օբյեկտիվորեն համարում շահառու։ Քանիսը ոչ, մեր ջոդեն չէ։ Պարոն Ցոլակյան, 2017 թվականին 84 անօթևան ընտանիքի բնակարանի գնման վկայագիր տրամադրելով փաստորեն պետությունը սպառել է իր պարտավորությունները 88-ի երկրաշարժի հետևանքով անօթևան ընտանիքների նկատմամբ։ Ես վերջի իմ աշխատանքային տարվա վերջի ամիսներին 140 կարծեմ մարդուն ինձ վկայագիր տվեցինք։ Եվ այն ժամանակ ասում են վերջինն է, մտածում եք 74-ել են տվել, վերջինը չի։ Չեմ կարծում որ սա վերջինն է, մենք էլ այսօր նորից խոսակցություն ենք ունեցել այս թեմայով։ Չէ, նորից նույն հարցն է առաջանում։ Դուք
կարողացեք ասում եմ, ամեն ինչը հաշվել, տեսնել ինչը դրանից հետո խոսենք։ Պաստորն, պարոն Ցոլակյան, համաձայն եք, որ 29 տարի առկա հիմնախնդիրը ավելի է բարդացել այն պատճառով, որ համալիր մոտեցում լուծում չի եղել այս խնդրի լուծմանը եւ առհասարակ անօթևանության խնդիրը լուծելու համար պետք է համալիր մոտեցում, հա, բոլոր շահագրգիռ մասնակիցների կողմերի մասնակցությամբ։ Դեք, ես շատ լավ հասկանում եմ, ինչ է նշանակում 29 տարի ապրել տնակում։ Դաժան պայմաններ, տարը պայմաններ, դա պայմաններ չեն, կարելի ասել, անմարդկային պայմաններ են։ Մարդը ստանում է բնակարան, փոխում է իր կյանքը, փոխում է ամեն ինչը։ Շատ պարզ հասկանալի բան է սա։ Բայց երբ որ մարդը իր կամքով է գնում մտնում դրա մեջ, հարկավոր է ճշտել ինչի է մտել դրա մեջ։ Ես նորից կերգում եմ այն ինչ որ մի առաջ ասացի։ Պարզ բան կա այստեղ։ Մենք պետք է իմանանք գույքագրում պետք է արվի, ինչպես ասում է վարչապետը։ Գույքագրում։ Տեսնենք ով որտեղ է, ինչի համար է այստեղ։ Այդ 500 տնակ որ փաջ է հիմա։ Որտեղ է տերերը, չի իդեմ։ Վիպարզի քաղաքապետարանը։ Վիպարզի ինչ է եղել։ Ու տնելու են դոմիներ քանդել։ Դրանով 500 պակսել, 500 պակսավ էլի է պակսելու, ինչ որ մի բան էլ գտնեն էլի այդ ծևի։ Իսկ այն որին որ տալիս են, ժամանակ պահանջ կար, որը որ ստանում էր վկայագիրը, միանգամից դոմնիկը քանդում էր։ Իսկ դա ճիշտ է համարում գնման վկայագիրը տրվեց եւ մարդիկ չկարողացան բնակարաններ ձեռք բերել եւ ձեռք բերեցին բոլորը։ Իմ ժամանակ էս հիշում եմ բոլորն ձեռք են բերել։ Որովհետև տարեստարի գնաճ էր Չէ, դրանք ինչ գնաժել էին հաշվում, ամեն ինչ հաշված էր այն ժամանակ, այդ ծևի չի, այդքան էլ պես չի։ Մի քիչ մարդիկ կարող էին դժգոհել, բանանել թե փողը քիչ է, էս էլի, բայց ամեն դեպքում այդ փողը հերիքում էր բնակարան առնելու։ Եթե այս ցանկությունն եմ անպայման առնել հրաբարադի հարաճից տարածքում, դա ուրիշ բան է։ Այլ բան է, որ բնակարանի վկայագիրը այդ ոչ է մուշ ստացողը բնակարան ստացողը որտեղ գնաց է նստել այնտեղ, դու չես ուզում ապրել։ Տարբերությունը որն է իմ կոմոջ։ Եթե այդ հնարավորությունը կա, այդ հնարավորությունից հարկավոր է օգտվել։ Պետք չի այստեղ արդեն բանս արտել, որ չէ ես։ Մենք հիշում եմ մի տղայի վկայագիր էինք տվել, եկավ ասաց, «Պես վերցրեք, փողս չի չէ», պես այն ասեցի, որտե՞ղ ես ուզում առնել, սա Երևան։ Ասեցի, Երևան չես կարող դու առնել այս փողին, դժվար է։ Դե որ Երևանում չէ, գոնե Արարատյան դաշտի են Երևանի շրջակայքի տարածքներից եմ ուզում առնել սեփական տուն։ Ասում եմ, ես տված ես տեղի համար, չեմ կարող ես ցեզ ուրիշ բան անել։ Չէր համոզում։ Դե պարոն Ցոլակյան, դա բացառիկ դեպքեր են լինում, բայց շատ դեպքերում բնակարանները հետ տվեցին մարդիկ եւ չկարողանալով այդ բնակարաններ ձեռք բերել։ Չեմ հիշում։ Իմ օրոք էցեի բան չեմ հիշում։ Միգուցե ժամանակում Մենք օգնել ենք, ամեն ինչով օգնել ենք այդ մարդկանց, որին վկայագիր տվել ենք, ես հիշում եմ շատ լավ, հետը գնացել օգնել ենք, որ տունը ճարի, տունը առնի, ես ամեն բան չեմ հիշում։ Գալախմբակցության ավագանու անդամը հաշվարկներ է ներկայացրել, որ Գյումրիում անօթևանության խնդրի լուծման համար 35-ից 40 միլիոն ԱՄՆ դոլար է անհրաժեշտ։ Այդ գումարը պետբյուջեի մոտ 1.2-ից 1.3%-ն է, եւ եթե այս թիվը բաժանվի 4 մասի, 4 տարվա վրա, ապա տարեկան հարկավոր կլինի 8-ից 9 միլիոն դոլար դնել 4 տարում եւ այս խնդիրը վերջնական լուծում կստանա։ Հնարավոր չէր, կառավարությունը չէր կարող դա իրեն թույլ տալ։ Նորից հետ գնամ իմ նախորդ ասածին, այն որ մենք պետք է գույքագրում անենք։ Գույքագրում անելու դեպքում կարող է ձեր ասած 8 միլիոնը Ինչն է խանգարում։ Դառնա 4 միլիոն։ Մինչև հիմա չէր արվում։ Անընդհատ են, վերջնական այսքան փոքր չի եղել թիվը։ Մեծ եղել ավելի թիվը, խառն եղել է ամեն ինչը։ Եվ այսօր եկել է հասել մի բան, որ արդեն դուք ասում եք մնացել է մի կոնկրետ թիվ։ Դե նշում եմ 2500-ը մոտ էլի քիչ թիվ չի, պարոն Ցոլակյան։ Քիչ չի, բայց 2500-ը կարելի է աշխարհել։ Ես ամեն դեպքում ես ասում դա քաղաքապետարանի խնդիրն է, իմ խնդիրը չի։ Բայց ես բացատրում եմ ասում, այդ 8 միլիոնը որ ասում է ավականու անդամը, որ այդ 8 միլիոնը հաշվառման դեպքում, երբ որ գույքագրեն, կարող է դառնալ 4 միլիոն, ես չի դեմ։ Դրա համար ասում եմ, պետք է հաշվառումն անենք ու նայենք տեսնենք, եթե թվերը որ ռեալ օբյեկտիվ թվեր են դառնում, արդեն, որ հաշվարկը ճիշտ է ամեն ինչն արած, այս դեպքում ես ասում եմ առաջարկություն անել, ես առաջարկում ես տարբերակը, բերեք նայենք տեսնենք ինչ է մնում, այդ մնալը թող քաղաքապետարանը, մարզպետարանը, նաև տան մեզ, պատգամավորներից, ես բոլոր խմբակցությունների, բոլոր կուսակցությունը կապ չունի, բոլոր Շիրակից ընտրված պատգամավորների կամ Շիրակի դաշտի պատգամավորների, բոլորի հետ խոսենք, բոլորս նստենք, իրանք բոլորն էլ համաձայն են, չկան գիտեմ, միասին ներկայացնենք հարցը։
Միասին ներկայացնենք եւ դուրս կանք ընդդեմ, չգիտեմ, ինչ ասես հնարավոր է։ Ես չեմ անհնարին չեմ արում ոչ մի բան։ Ամեն ինչն էլ հնարավոր է, հարկավոր է խելքով մոտենալ։ Խոսքարվել է պարոն Ցոլակյան այս հարցի շուրջ պատգամավորներով խոսվել է։ Խոսել ենք, ես խոսել եմ մի քանիսի հետ, բոլորն էլ համաձայն են ցանկացած հարց, որը կապված է Շիրակի հետ, կապված է Գյումրիի հետ, մենք միասին կարող ենք ներկայանալ։ Այսինքն առաջիկայում մենք սպասենք, որ ես ասել եմ գտեք հարցը։ Կներեք, մենք հենց այնպես խոսալը սուտ բան է։ Դե ճիշտ հարցը գտնենք, ճիշտ հարց բարձրացնենք։ Եվ ճիշտ ներկայացնենք։ Ճիշտ ներկայացնենք, ճիշտ ներկայացնելը շատ բան է կախված։ Մենք մեզ խոսում ենք, այլ բաներ կանում մեծ խնդիրներ ենք տնում, այլ բաներ կանում մենք կոնկրետ խնդիր ենք տնում։ Հիմա մենք անընդհատ կարող ենք ասել, այսքան անօթևան ունենք, 118 վթարային շենք ունենք, 118 վթարային շենքը ոչ մի չի գա մի տարում տնի սարք։ Ձեւան հնարավոր չի։ Ես առաջարկում եմ տարբերակ, ասում եմ, բերեք 1 կամ 2 շենք այս տարի անենք։ Հա ինչն էր խանգարում այս տարիների ընթացքում կառավարությունը չէր ձեռնամուխ։ Չեն կարող ֆինանսական միջոցներ չի եղել, չեն տվել, չեն արել։ 1-2 շենքի չէր կարող թույլ տալ։ Չի եղել։ Ես շենքերի անդառավան, то есть չգիտեմ, Իսագյան 4-րդ կարգի վթարային շենքեր են։ Ես երկու շենքի անունը անտառ տվել ենք։ Հասաբողյան ոսում շենքա։ Դրանց անունը անտառ տվել ենք։ Հիմա փարկասու ասեցին Հասաբողյանը կարող է դա այս մի քանի ժամանակներս լինի։ Հիմա մենք նորից անդրադառնում ենք, մենք կոնկրետ փոքրից դի մեծ գնանք։ Մենք շատ հաջող մաքսիմալիստ ենք, էլի, մեծ բան ենք ասում, քաշում գրավ, եթե անող չկա այդ մեծը, ինչ ես ասում։ Այդ չի հնարավորություն էլ չկա անելու։ Բայց այդ փոքրն չեն անում, պարոն։ Այո, այդ փոքրից պիտի բռնես ճիշտը մոդենաս որ անեն։ Ճիշտ պիտի ներկայացնես որ անեն, ճիշտ չեն կարող ներկայացնել, եւ լավ չեն անում։ Լավ չի ստացվում մեր մոդ ուրեմն գործը։ Ուրեմն մենք սխալ ենք ներկայացնում, ուրեմն խելքով չենք անում, ոնց ասեմ, որ հասկանալի լինի։ Ումել կառավարությունը ցանկություն չունի իրականացնել։ Ինչքան ես հասկանում, շատ մեծ ցանկություն ունի հիմա։ Գյումրի հետ կապված։ Աստված, պարոն Ցոլակյան, վերջին շրջանում իսկապես շատ է խոսվում Հայաստանի երկրորդ քաղաք Գյումրիի զարգացման ծրագրերի մասին, նշելով զբոսաշրջությունը որպես առաջնահերթ ուղղություն։ Եվ այս դեպքում կառավարությունը խոստանում է ներդրումներ անել։ Հնարավոր չէ, որ դրա հետ զուգահեռ ձեր ասածը 1-2 շենք վերականգնվի, որովհետև քաղաքը ունի 96 տնական թաղամասեր։ Ինչպես կարելի է զբոսաշրջությունը զարգացնել, երբ քաղաքի տարբեր հատվածներում կան դոմիկներ։ Մեծ երասած դուք ինչի նմանեցին, որ ասում արջը 7 երկի 7-ն էլ բանի մասին մեղրի։ Ամեն ինչ դերում կապ մենք դոմիկների հետ։ Բերեք sense նայենք։ Գյումրին ինչ ունի ցույց տալու զբոսաշրջության համար։ Միայն կենտրոնը։ Երևանը մյուս քաղաքները Հայաստանում չունեն այն, ինչ որ ունի Գյումրին։ Գյումրինը արդակարգ է ցույց տալու տեղերը։ Դուք ասում եք միայն կենտրոնը, միայն Սլաբոդկա թաղամասը բավական է հանգացած, չգիտեմ, տուրիստի համար, որ ցույց տալու բան լինի։ Այս ծեվի բան մենք ուրիշ տեղ չունենք։ Հիմա մենք կապենք դա դոմիդի հետ, կապենք չգիտեմ ինչ է, չէ որ տուրիստը որ եկավ, այստեղ տուրիզմի զարգացման դասին դա փող է գալու, չէ՞ այստեղ։ Ամեն փողոցում փող են թողնալու այդ տուրիստներ որ գալիս են։ Ամեն խաշմերուկում չգիտեմ որտեղ, ամենտեղ մի բան թողնալու են։ Այդ որ թողնում են, այն մարդն էլ հնարավորություն ունեն անելու։ Հիմա տեսեք, սխալ քաղաքականության բաներ, որ սեփական տուն սարքելու համար փողը քիչ էին տալիս, տեղ չէին տալիս, բան չէին։ Եթե տային հիմա գյումրեցիների մեծ մաս տուն էին սարքել, չէ՞։ Ժամանակին չեղավ այդ։ Հիմա այսօր ասում ենք թե տուրիզմը որ զարգանա, չի զարգանա, որովհետև դոմիկներ կան, բան։ Դեք ինչ, մեկը մյուսին մի կապեք։ Տուրիզմի զարգացման համար եթե փող են դնում, թող տնեն։ Թող զարգանա, այդ դոմիկների մասը էլ կզարգանա, տեն չի։ Իսկ դրա համապանական համարում եք, երբ որ երկրի նախագահից խնդրում են միայն արձանների տեղադրման համար գումար, երբ որ քաղաքում շատ խնդիրներ կան։ Տեղակ չեմ դրանից։ Ես կապես տեղակ չեմ։ Բայց ասեմ որ արձանը քաղաքի համար շատ կարևոր բան է։ Հիմա ես մի քիչ առաջ երևի օրինակ բերեցի, ասեցի, պատերազմի ժամանակ Հայաստանում գիտությունների ազգային ակադեմիա էին բացում, ինստիտուտներ էին բացում, բանային անով որ մարդիկ կրթության հետ էին կապում, մշակույթի հետ էին կապում։ Այս մշակութային գործիչներին ժամանակ տեղ էին տալիս, ասում են, որ ինչի համար։ Ու դա ամենակարևոր բաներից մեկն է։ Դա հիմա դարձանը կարևոր է, թե կարևոր չի քաղաքի համար։ Պարզ չէ կարևոր է։ Ես կարևորում եմ մեկ վթարային շենքի վերականգնում։ Կարելի է նախագահից խնդրել մեկ շենքի Ոչ միայն հացիր, բերեք մի քիչ ուրիշ ծևի նայենք, էլի մեր բանը։ Ես չգիտեմ, տեղակ չեմ դրանից դարձաներդ կաված։ Չեմ կարող, ինչքան է գումար եղել։
Դե պարզ չէ, լինելու է թե չի լինելու։ Գումելեն այցեի բան եղած, դիմելեն։ Տեղակ չեմ։ Պարոն Ցոլակյան, մեր բյուջեն կազմում է 3 միլիարդ 100 միլիոն, հա։ Եվ կազմում է պետբյուջեի ընդամենը 3.5%-ը։ Տարբեր տարիներին Գյումրու ավագանին ընդունեց այնուհետև Շիրակ կենտրոն ՀԿ-ի կողմից Գյումրիում գործող 32 հասարակական կազմակերպությունների, լրագրողների, թիմի ներկայացուցիչների կողմից ընդունվեց կառավարությանը հասցեագրված աղետիկոտում անօթևանության հիմնախնդրի արմատական լուծմանը վերաբերող ուղերձ, որի պատասխանը մեղմ ասած նշանակում էր, որ պետության վրա պետք չէ դնել հույս։ Եվ խնդիրը մնացել էր, զարգացել էր մինչ օրս։ Հիմա նորից ուզում է Գյումրու ավագանին ուզում է ուղերձել, որպեսզի դոտացիան ավելացվի կամ եկամտահարկի որոշակի մաս նորից հետ վերադառնա բյուջե։ Այստեղ հնարավոր համարում եք թե ոչ եւ ինչ կարող է անել ազգային ժողովի պատգամավորը կարևոր չի որ խմբակցությունների թե որպեսզի կարողանանք գոնե քաղաքի այս սուղ բյուջեն ավելացնել։ Հնարավորություն տեսնում եք թե ոչ։ Թե հերթական անգամ էլի մերժվի։ Բարդ հարց է, որովհետև գոյություն ունի կառավարության համարտեսման ծրագրեր, բաներ, որոնց հաշվարկներով է տարվում։ Այդ հաշվարկի հիման վրա է բյուջեի բաշխումը կատարվում։ Ասել, որ հաստատ է սես կլինի, ես կլինի սուտ կլինի։ Չեմ ծերի բանվերսնի վրա ասեմ, որ ես ծերի կլինի։ Բնավորությանս մեջ մի քիչ կա, ես ասում խոստում չեմ տալիս ոչ շմբանով։ Ես փորձում եմ անել։ Հիմա քիչ է թե շատ է Գյումրու բյուջեն։ Բնականը քիչ է։ 3 միլիարդը շատ քիչ է, այս քաղաքը պայլոմար։ Քաղաքը ունի նաև խնդիրներ, ես միշտ առաջ էլ ասեցի, ցերվածություն, մյուս սրանք գումարում են մնացած խնդիրներ, որ կան, սկսած դոմիդից, վտարային շենքից, մյուսից, որը քաղաքի բյուջեն իր ունեցվածով հնարավորություն չի տալիս այդ գործերի ձեռնարկել։ Երբ որ հաջող պահեր եղել, մենք ասել ենք, քաղաքը պետք է գոնե ինքը ձեռնարկի մի հատինը, գոնե մի շենքի ամրացման խնդիրը։ Բայց բյուջեն եթե շատ լիներ քաղաքի, քաղաքը կարող էր սկսել եւ դա շարունակություն կունենար արդեն։ Իսկ կառավարության վրա հույս տնելու, թողնելու մարդկանց վրա հետաքրքիր միտք է սա։ Դերն է որ շուկայական հարաբերությունների գաղափարն է սա, այն որ դուք գնացեք, դուք ինքներդ փորձեք աշխատել, ստեղծել, կազմակերպել եւ այլ։ Ու իհարկե Գյումրիում այդ մտայնությունը չի տիրում եւ գյուղացիները չեն ընդունում սա, հակ մի ուրիշ ծով էր նայում այս ամեն ինչին, ասում են աշխատատեղ ստեղծեք, էսեք գնալեք եւ այլ։ Մեսօր փարկասու ինչ-որ մի ուշադրության կենտրոնում է հայտնվել Գյումրին։ Ես դա տեսնում եմ։ Եվ այդ ուշադրության կենտրոնում հայտնվելուց հետո ինչ-որ բաներ փոխվելու է։ Դա շատ պարզ երևում է։ Տեսեք, մեծ գումար է, որ կա, որ պետք է Գյումրիի զարգացման վրա տրվի վարկը, որ վերցրեցին, այդ վարկը կսկսի այսօր գործել։ Այդ Գյումրին ինձ թվում է 18 թվականին մեծ շինհրապարակ դառնա։ Մեծ փողեր են դրանք։ Եվ այդ փողերը պետք է Գյումրի մի քանի լուրջ ծրագրեր կան։ Եվ կառավարությունը ծրագիր Եվ այդ ծրագրերը, որ սկսեն գործել, ըստ հարատապ ծրագրեր կլինեն, նաև մարզպետարանը կօգնի։ Ես այսօր ականատես եմ եղել այդ խոսակցությանը եւ դրա համար թարմ ասում եմ, որ լսել եմ այդ բաները։ Ես մի զարմանում եմ, ասում եմ, ինչ ես դժգոհ։ Տունը ստացել ես լավ տուն է, այս տունը մտել եմ, տեսել եմ, նորմալ տուն է։ Ամեն ինչ նորմալ, իր ձևը, տան, ապրուստը, ամեն ինչ տեղն է։ Չէ դժգոհ։ Այդ դժգոհությունը արդեն մեր մեջ մի քիչ աշխատենք խանել։ Եթե դժգոհություն ունենք, դժգոհություն օբյեկտիվ կա, պետք է ասենք։ Ես դրան դեմ չեմ, ասենք դժգոհություն, թող ղեկավարներին էլ ասենք, թող ով կալուց է դրան էլ ասենք, բայց դրա այդ մասին լավը չմոռանանք տեսնել, լավը պետք է տեսնենք։ Ես 96 թվականին Գյումրիում աշխատել եմ, պոլիգոնը Շիրակացի փողոցով իջնում էի, Իրիգունը ժամը 7-ի կողմեր, 8-ի կողմեր, երկու դավտեր համբերում։ 88 թիվն եմ հիշում, երբ որ Գյումրին խշշում էր ես ցել ասեմ, քաղաք էր, լուրջ քաղաք։ Հետո 88-ից հետո ընկա ժամանակ 96-ին։ 96 թվականից հետո եկել եմ նորից էլի ավելի ուշ 2010-ի հետ։ Սա տարիներ անց։ Դարի փոխված է Գյումրի։ Փոխված է շատ բան։ Մենք տեսնում ենք թե չէ, մեջի եղած մարդը դժվար է ահագին բանանը։ Իր աշկի առաջ է գալիս, որ երախուն փոքր գրգում ես, մեծանում էլ կարողանում ես գրկել։ Այդ գրամ ավելացումը չես զգում դու։ Հասկանալի է։ Իսկ դրսի մարդու աշտին ավելի որ գալիս է դրսից, նրա աշտին ավելի տեսանելի է ամեն ինչը։
Ես 2-3 ձևով տեսել եմ Գյումրին։ Ես մի ձևը չեմ ասում, ես բոլորը տեսել եմ, շատ լավն եմ տեսել եմ շատ վատը ու տեսել եմ հմիգվա վիճակը։ Պարոն Ցոլակյան, եւ վերջում օրենսդիր գործունեության մասին թեժ քննարկվող թեմաներից էր, թեժ քննարկվող օրինագծերից էր զինապարտության մասին օրենքը, ինչ փուլում է հիմա այն, որովհետև բանակցություններ էին գնում ուսանողների միջև եւ ուսանողները ամեն կերպ փորձում էին հատարկետման սահմանափակումը վերացնել տալ։ Օրենք արդեն տուված է, նախագահի կոմիսիա վերացված է, այս հանդիպմանը մասնակցել եմ ուսանողների հետ եւ պայմանավորվածությունը ձեռք բերվել, որ կառավարության որոշումներով, որ պետք է սահմանվեն են դրույթները, որոնք որ իրենք պահանջների մեջ կան, կառավարության այդ քննարկումների ժամանակ հանձնաժողովների աշխատանքին իրենք մասնակցան խմբով։ Հիմա այդ գործընթացը ընթացքի մեջ է։ Ենթադրենք, մի հատ օրինակ ասեմ։ Դեռ ասում է առանձնապես աշտին գազ տաղանդավոր կամ երեխային այն ուսանողին, որը ունի ինչ-որ բաներ, տարեկետում տալ։ Մենք ասում ենք, որն է սահմանումը։ Դա սահմանումը չկա։ Հիմա այս կառավարությունից որոշումը մեջ սահմանումը պետք է մտցվի։ Ուսանողները մասնակցում են բանին։ Քննարկումների արդյունքում ինչ կլինի, երևա, ես չեմ կարող ասել։ Մենք իրենց խորհուրդ ենք տվել եւ առաջարկել ենք, իրենք էլ համաձայնվել են, որ կառավարությունը նիստ բան հանձնաժողովների նիստերին մասնակցեն եւ իրենց առաջ քաշած հարցերը ներկայացնեն այնտեղ։ Այնտեղ էլ բոլորը գիտեն, որ հարցը պետք է աշխատեն իրար հետ, պետք է կարողանան գտնել երկուստեք ընդունելի որոշումներ։ Հիմա այնտեղ նաև կար մեկ ուրիշ օրենք 27 տարին լրացած քաղաքացիների հետ կապված, այնտեղ կառավարությունը, երբ որ նախագիծը ներկայացվել էին, այժմ պատգամավորներ էին ներկայացրել, կառավարությունը հարակից եկցող է, այնտեղ 27 տարին լրացածների համար մեծ թիվ էր նախատեսված, հանձնաժողով չընդունեցինք դա, չծրեցինք թիվը, բայց մի քիչ ավելացրեցինք նախորդի համեմատ։ Կրկնակի դարձրեցինք, այն ժամանակ 500 էին առաջարկում, որին մենք տենյակ հանձնաժողովը։ Հիմա այնտեղ կա նաև մի քանի ուրիշ բաներ, որոնք մենք կարողացանք հանձնաժողով նաև գտնել այն պատգամավորների հետ, որոնք ներկայացրել էին առաջարկությունը, նրանց հետ եկանք ընդհանուր հայտարարի, այդ օրենք առաջին տեսմամբ երկրորդով էլ անցավ, կա երկրորդ ընտրությունով էլ անցավ, օրենքը դա էլ ընդունվել։ Բայց սահմանափակում ուներ օրենքի մեջ, որ մինչև 2019 Սահմանափակումը, ես սահմանափակման հետ կապված խնդիր կա, էլի, սահմանափակում չի կարող լինել։ Սահմանափակումը ասում ենք կա, բայց այստեղ խնդիր կա, որովհետև վաղը մյուս օր կարող է մեկ ուրիշ պատգամավոր ելնի օրենսդրական նախաձեռնությամբ կա նույն օրենքը փոխելու հետ կապված։ Եթե ընդունվեց, ուրեմն փոխում է, սահմանափակումը էլ չէ ինչ։ Սահմանափակումն արել են, որովհետև մարդիկ իմանան, որ դրանից հետո էլեկտրի իրավունք չեն ունենալու։ Հիմա կարողանում են թող մինչև 19 թվականի հունվարի 1 իրանց հարցերը լուծեն։ Դրանից հետո չի լինելու սա, եթե եղավ, ուրեմն դատվելու է, ուրիշ բան չկա, ճանապարհ չկա։ Հիմա սա է միտքը, գաղափարը դա է դրվել հիմքում։ Նա տեսեք ինչ կլինի շարունակությունը, դա երևա հետագայում, հիմա բան չկա։ Առաջիկայում օրենսդրական նախաձեռնություններով հանդես գալու եք, թե ոչ։ Մի օրենսդրական նախաձեռնության հետ կապված համահեղի մտեմ։ Հետագայում երևա։ Ես մի քիչ այդ բանից ազգային ժողովի հետ աշխատանքից բանից այդքան գերազանցիկ չեմ եղել, էլի որ ամեն ինչը բանանեմ, ես նոր եմ մտնում հունի մեջ։ Ինչքանով է կարևոր այդ ինչին է վերաբերում։ Քրեական օրենսգրքի հետ կապված հարց։ Դե ինչ, շնորհակալություն այսօրվա զրույցի համար, պարոն Ցոլակյան, հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ այսօրվա մեր հյուրն է ազգային ժողովի պատգամավոր Ֆելիքս Ցոլակյանը, եթերում երկխոսության լսարան հաղորդաշարի հերթական թողարկումներ, հաջողություն։